ժամը 06 առավոտյան 59 րոպե ահազանգ ստացանք 911 հեռախոսահամարին, որ Գրանդ Քենդի արտադրական միավորման տարածքում հրդեհ է բռնկվել։ Հետախուզումը պարզեց, որ հրդեհի ծավալները մեծ են, մոտ 1800 քառակուսի մետր թղթի արտադրամասն է երևում։ 12 մարտական հաշվարկ է եկել հետախուզումից հետո, եկել են երկու ավտոսանդուղք, Երևանի քաղաքապետի կարգադրությամբ Երևան քաղաքի բոլոր կոմունալ ծառայության ջրատար մեքենաները և բնապահպանության վարչության ջրամեքենաներն են եկել, ջուր են ապահովում հրշեջ մեքենաներին։ Աշխատանքները կատարվում են, հրդեհը մեկուսացված է, կատարվում են մարման աշխատանքներ։ Վտանգավոր ոչինչ չկա, զոհեր վիրավորներ չկա, վնասի չափը դա մեր խնդիրը չի, մեր խնդիրը հրդեհաշրջման աշխատանքներ կատարելն է, մնացածը արդեն ընթացքում հետաքննիչներից կիմանաք։ Դեպքը եղել է ժամը 06:59, ըստ երևույթին ներսում քիչ մարդիկ են եղել, համենայն դեպս վիրավորներ, զոհեր չկան։ Իսկ երբ մոտավորապես կմարվի վերջնական։ Հիմա օջախներ կան տանիքում, պուճուր օջախներ, որը քանդման աշխատանքներով այդ օջախները մարում են կատարում, որպեսզի ապագայում էլ հրդեհի ծավալում չլինի։ Այսքան։